Սկսենք նրանից, որ ընկերությունների կանոնադրական կապիտալում գյուղի և գյուղատնտեսության աջակցության հիմնադրամը 2011-2012 թվականին կատարել է 1 միլիարդ 431 միլիոն 379 դրամի չափով ներդրումներ, որից 983 միլիոն 170 000 դրամ գումարի չափով ներդրումները ստուգման պահին կանոնադրական կապիտալում չէին լրացվել և պետական ռեգիստրում չէին գրանցվել։ Հիմնադրամին 2011-2012 թվականներից ընկերությունները պարտք են 562 միլիոն 307 000 դրամ ստացած 6%-ի և 1% փոխառնությունների դիմաց։ Ընդ որում ընկերություններն ինչպես դեբիտորական, այնպես էլ կրեդիտորական պարտքեր ունեն։ Ընկերությունները 2011-2012 թվականին եկամուտներ ունեցել են մոտ 1 միլիարդ 430 միլիոն 374 000 դրամի չափով, սակայն այդ թիվը կատարած ծախսերից մոտ 600 միլիոն դրամով պակաս է։ Մարտակերտի գյուղատնտեսական ծառայությունը 2011 թվականի վնաս կազմել է 57 միլիոն, 2012 թվականին 77 միլիոն, ագրոտնտեսություն թիվ 1, 2011 թվականին վնաս կազմել է 18 միլիոն, 2012 թվականին շահույթը կազմել է 5 միլիոն, մեքենատրակտորային կայան 2011 թվականին վնաս կազմել է 42 միլիոն, 2012 թվականին շահույթը կազմել է 10 միլիոն, հադրութի ագրոտնտեսություն 2011 թվականին վնաս կազմել է 16 միլիոն, 2012 թվականին 26 միլիոն, ջերմոցային տնտեսություն 2011 թվականին վնաս կազմել է 25 միլիոն, 2012 թվականին 77 միլիոն։ Այսինքն, եթե իրար են գումարում ընկերությունների ծախսերն ու եկամուտները, վնասն ու շահույթը, ապա բազմաթիվ հարցեր են ծագում ընկերությունների գործնեության արդյունավետության վերաբերյալ։ Գյուղատնտեսության նախարար Անդրանիկ Խաչատրյանի բացատրությամբ ընկերությունները մինչև 2013 թվականը մատուցած ծառայությունների դիմաց հարկեր էին մուծում պետական բյուջե, ինչը և վնասով աշխատելու պատճառներից մեկն է։ Նոր տարվանից յուղծառայությունների մատուցումն ազատված է ավելացված արժեքի հարկից։ Արդարացուցիչ հանգամանք է թերևս նաև այն, որ ընկերությունները հողագործներին գյուղատնտեսական ծառայություններ են մատուցել 2011-2012 թվականին կատարել են 78378 հեկտար ծավալի տարբեր տեսակի աշխատանքներ։ Սակայն այդ աշխատանքների ընթացքում էլ որոշակի մեղմ ասած անհասկանալի երևույթներ կան։ Գյուղատնտեսական ծառայությունների մատուցումն ընկերություններում իրականացվում է հաստատված սակագներով։ Ըստ վերահսկիչ պալատի, սակագներում 1/3 կամ 20-30%-ի չափով նախատեսված են մեխանիզատորների աշխատավարձը, իսկ 2/3 մասով չկան հաստատված հաշվարկներ, ինչպես նաև սակագինը հաստատված է առանց վառելիքի ծախսի հաշվարկի։ Որոշակի հարցեր ստուգողներին առաջադրել է տեխնիկական պարկի վիճակն ու դրա սպասարկումը։ Հայտնաբերվել է տեխնիկայի պակասորդ, որոշ միջոցներ ընկերություններում են գտնվել առանց գրանցման, մյուսները պատկանել են ընկերություններին, բայց առանձին անհատների մոտ են եղել, գտնվել են սարքավորումներ, որ ընդհանրապես չեն օգտագործվել, որոշները անսարք կամ անուշադրության մատնված էին, մյուսները վերանորոգվել, բայց չեն շահագործվել և այլն։ Հարցերի տեղիք է տվել նաև այն, որ արդյունավետ չէր նաև սեփական արտադրության ծավալումը։ Տարբեր շրջաներում մշակած վարձակալած հողերում ստացած բերքը շրջանի միջին ցուցանիշներին զիջում էր։ Գյուղնախարարի և հիմնադրամի նորանշանակ տնօրեն Աշոտ Բախշյանի խոսքով, սեփական արտադրություն հիմնադրամը ծավալել է գյուղացիներին կոլեկտիվ մշակության առավելությունները ցույց տալու համար։ Դրական ցուցանիշներ ունեն օրինակ Ամարասի հովտում։ Դա հետևողական աշխատանքի արդյունք է։ Այս բացատրությունը, սակայն, հարցերը չի բացառում։ Ստացվում է, որ առնվազն երկու ընկերություններ, Մարտակերտին ու Հադրութինը, իրենց պարտականություններում հետևողական չեն եղել։ Ընդ որում, գյուղնախարարը նշեց, որ այս ընկերություններին արգելվել է սեփական տնտեսություն վարելը։ Անդրանիկ Խաչատրյանը ցածր վերքատվությունը ընկերությունների դաշտերում բացատրեց նաև նրանով, որ ընկերությունները տարբեր սերմերի փորձարկումներ են կատարել։ Մեր մասնագետներն էլ ուսումնասիրել, մեզ էլ մտահոգում նախ առաջինը կապված էր, որ ընկերությունները վարձակալել են ոչ նորմալ մշակված հողեր և հողի կառուցվածքը թույլ չտվել ապահովել բարձր բերքատվություն և նաև նոր մշակաբույսերի կիրառման պատճառով։ Վերահսկիչի ստուգումների համաձայն ընկերությունները վարձակալած հողերի դիմաց տարբեր վարձավճարներ են տվել, իսկ Քաշաթաղում հողն օգտագործել են առանց գրանցման։ Քաշաթաղի շրջանի պահոստային ֆոնդից 1649 հեկտար օգտագործվել է, սակայն չի գրանցվել։
Վերահսկիչի ստուգումների արդյունքում առավել անհասկանալի են այն քաղաքականությունը, որ վարվել է ջերմոցային տնտեսությունում, բավականին բարձր վճարով գնվել կամ վարձակալվել են ջերմոցներ և սառնարանային տնտեսություն, որոնց շահագործումից կամ վարձակալության տրամադրումից հիմնադրամը ասել է, թե պետական բյուջեն միայն վնասներ է կրել։ 2011-12 թվականների գործունեության ընթացքում ընկերության եկամուտները կազմել են 43 միլիոն դրամ, իսկ ծախսերը 176 միլիոն դրամ։ Ընկերության երկու տարվա գործունեության արդյունքում 2013 թվականի հունվարի 1-ի դրությամբ զուտ ակտիվները կազմել են 48 միլիոն դրամ, բացասական նշանով։ Վերահսկիչը, սակայն, միայն Մարտակերտի գյուղատնտեսության ծառայությունների ընկերության մասով է նյութերը իրավապահներին ուղարկելու, մյուսների մասով առաջարկություններ ուղղված են գյուղի և գյուղատնտեսության աջակցության հիմնադրամին և հիմնադրամի առևտրային կազմակերպություններին։ Լուսինե Ավանեսյան, Սամվել Սահյան, ՕՐԿ։